դու ինչ գիտեիր, որ չեր ուզում խոսես ու արտահայտես ու ասես ճշմարտությունը։ Ինչ գիտեիր։ Ինչ պետք է ասեիր, որ Սաթենը չեր թողնում։ Աշոտ, մենակ ես, ես էլ որոշել էի։ Ես կծախեմ ես բնակարանը։ Կտան քո բոլոր պարտքերը։ Տուն, որ նկատի ունես, սրա հետ ես։ Հա՞։ Այն որ ասում եմ, իրե կարող է հիմա փորձենք տեսնենք ինչ որ բան ստացվում է թե չէ։ Ես այնքան սխալ եմ արել, որ ինչ էլ ասես գլուխս կախ լուր լսելու։